Ես առիթ ունեցել եմ հայց որ Ալեն Սիմոնյանի ներկայացուցիչների այդ ընկերության մասին հանրապես խոսելու, ձեր համար էլ գաղտնի չի, որ այն բնակչական ընկերությունը ոչ թե առանձին հաստատանների կամ մասնագիտացված կազմակերպությունը, այլ բազմաթիվ դրատարկիչների կողմից իսկ հրապարակված, որ Կարեն Անդրեասյանի և Գրիգոր Մինասյանի համատեղ շահերով կապված ընկերությունն է։ Հիմա պատահական է մտածել եք, որ ինչքան կպեական կա ԵՄՆ-ի շահերի պաշտպանության իրականացում, և այլի խիստ պատահականությամբ այդ մարդիկ բոլոր գործերը, որոնք որ կապված են կպեականների հետ, միշտ հաղթում են։ Որ մի դատավորը կուզի, որ Կարեն Անդրեասյանի ու Գրիգոր Մինասյանի ձեռքը ընկնի, այս պահի դրությամբ 5 րոպե չի տևի, որ այդ մարդուն կտանեն կարգապահական վարույթի, վարչագույն դատական խորհրդի ազորությունները կկասես, ու հետևաբար դատավորներն ասում են, դե շարից հեռու բերել են, ինչ որ ուզարկել են մենք կապված ինֆորմացիա հետաքրքրությունների կողմից կա։ Դա էլ լրացուցիչ հիմա խնդիրը մեր այս գործը քննող դատավորի վրա, բացի այն, որ ցանկացած դատավոր այս պայդրությամբ Կարեն Անդրեասյանի և Գրիգոր Մինասյանի հետ հարաբերությունները փոխանցել մեղմ ասած չի ցանկանում, մի հատ էլ այս դատավորը արդեն կոնկրետ խնդիրներ ունի իրավապահների հետ, այսինքն ազգային անվտանգության ծառայության կողմից ուզարկման վերաբերյալ տեղեկություն է հրապարակվում, ու այդ տեղեկության հիման վրա մեկ սենց կարելի գործը թեքնել են կարելի գործը, ով կուզենա, որ այդ գործի թեքնելը կապված լինի արդեն դատավորական կայքերը։ Այն ինչ ախ ուզում է Ալենը, Գրիգոր Մինասյանը և Կարեն Անդրեասյանը ավելովա տալ, բայց քանի որ մենք այս դատական նիստերը օգտագործում ենք ոչ թե ինչ-որ արդարադատության մասին խոսելու մասի հնարավորություն, որ կտա արդեն անիմաստ այլ, օգտագործում ենք պարզապես Ալեն Սիմոնյանի կատարած գործողությունները և իր վարքագիծը ընդհանուր առմամբ հասարակության մոտ փաստարկված զզվանք առաջացնելը հիմնավորելու համար, մենք շարունակ ենք կարծում ենք ավանդույթը, և երկու օր առաջ էր, որ գլխավոր դատախազությունը քիչ է նախորդ իր հրապարակումների համաձայն թքելը խուլիգանություն չէր համարել Ալեն Սիմոնյանի, հիմա էլ պարզվում է, թե Ալեն Սիմոնյանի ընտանիքի անդամներից մեկը ընդունում է իրեն վերագրվող մեղքը, էլ ինչ դատարան, էլ ինչ մեղադրական դատական աղբյուր, այդպես բաներ չկա, այդպես բաներ չի կարա լինի, այդ գործը միանգամից կարճվում է, ընդ որում այդ գործն է, որով գործում զղջալու ինստիտուտը կիրառվում է, կան հարյուրավոր գործեր, ես ձեզ վստահեցնում եմ, որ քաղաքացիները նույն ընթացակարգով դիմում են դատախազություն այդ նույն հնարավորությունից օգտվելու համար, բայց բնականաբար այդ հնարավորությունը, դատախազությունը միայն նախատեսում է Ալեն Սիմոնյանի հարսի համար և միայն քպեական պատգամավորների ստորագրությամբ խափանան միջոցը փոխելու հնարավորության համար։ Այս սրա համար էր և սրա մասին էր Ալեն Սիմոնյանի վերջի 2-3 ամսվա ակտիվությունը, այն ժամանակ ինչը որ չէր արել, իրավրից գցել էր Նիկոլի ասացները, դրա համար կարել էին հարսին կալանքից հանելուց հետո հիշերը, որ իրա դունել իշան ընտանիքի անդամներ կան, ովքեր կարող են այդ ճակատագրին առնել, դրա համար խիստ ակտիվության հիմա խոսում է իրա վրա վերցնել Նիկոլի կողմից կատարած բոլոր հանցագործությունները, դառնալ դրա լի իրավ հանցագործ։ Այս դատական նիստերին ինչու Ալեն Սիմոնյանը չի ներկայանում ձեր գնահատմամբ, եթե իսկապես վիրավորվել է ձեր խոսքերից։ Դե որ հանձնարարականը տվել են էլ, գա ինչ անի, եթե մենք լինեինք արդարադատական այնպիսի համակարգում կամ իրավական պետության այնպիսի բաղադրիչներով ապրեինք, հնարավոր է, որ մարդը, ով որ այո վիրավորվել է, այսինքն անկախտելի իրավունքների շրջանակներ է վիճարկում, գալ հենց ինքը դատանին ներկայացնել, այդ թվում նաև հարգանք դրսևորելով արդարադատություն իրականացնող մարմնի այն է դատական կազմի, այսինքն դատավորի նկատմամբ։ Բայց դե այդ նորից եմ կրկնում, Կարեն Անդրեասյանը ու Գրիգոր Մինասյանը հանձնարել են այդ պարտավորությունը, իրենք այդ թերությունները կլրացնեն։ Սա այսպես առաջին իսկ ինչի որ մենք հնարավորություն չունենք տեսանկարանելու, մենք տեսնում ենք, որ Ալեն Սիմոնյանը խոսքի հետ կապված առնվազն խնդիր չունի վերագրողների ներկայությանը խնդրում է, նիստերի դարբուջում ձեզել թիրախավորում է պարտերաբար, հիմա ինչն է ստիպում, որ այս ողջ գործընթացը բաց և թափանցիկ չէ, որտեղ երկրորդ օրինակ մեզ համար ողջամիտ չէր կողմի բացատրությունը, թե ինչ պիտի տեսանկարահանում չիրականացվի։ Բայց խոսքը այստեղ ամենևին է ողջամտության մասին, չէ՞, իրենք ինչն են արել օրենքի իրավականության, ողջամտության կամ թույլատրելության սահմաններում, իրենց համար հնարավորությունը մեկն է, չէին ասում այդ որ մի դատավորն է, որ ասած ողջամտության, այս գործը դրա փաստարկված ապացույցն է, տեսնենք այդ որ մի դատավորն է, պարզվել է, որ ոչ մի դատավոր չկա, ոչ հրապարականությունն է պետք պահպանել, ոչ լրացուցիչ ինչ-որ ձևական իրավական ընդհանրակերպ, ինչ ասում են, այդ են անում են, որպեսզի Ալեն Սիմոնյանը, Գրիգոր Մինասյանը և Կարեն Անդրեասյանը գողի։ Այսինքն թակարդում է հիմա դատավորը ստեղծում։ Դա ինքը որոշի, և ես երկու անգամ դատավորի հնարավորություն տվել եմ,
հաստարկած ինքնաբացակայում շատ ցուցարար ներկայացրել, ասելով որ հնարավորություն չունի ուղղակի հարթարած իրականացնել այս գործը։ Ինքը շարունակել է պնդել, որ ինքը պիտի մնա այս գործով դատարան։ Ինչն է հանձնարարը, կարծում եմ ապագայի Հայաստանի ճշտությանը։ Շնորհակալություն։ Իրենք ասում են, որ հնարավոր է դեմ են եղել, այսինքն ես ինքը կրճանվել եք, դեմ են եղել այդ շփերտին հաճախորդների, դուք ուսումնասիրել եք որևէ նման գործ կա, որ օրինակ պատասխանատվության ենթարկվեն իրենց կողմից, այն մարդիկ, որոնք իրենց իրենց քյութի ոչարի ժողովրդներն իրականացրել և ընդհանրապես ասում եք, որ հաշտաբանը Ալեն Սիմոնյանի ինքեր է մասնակցել 15 թվականի այսպես կոչված հեղափոխությանը և ինձ թեք է Ձեզ ու քիչ է հետաքրքրում ով է մասնակցել այդ դաբաների շոուներին, ով չի մասնակցել։ Ես իմ ապացուական բազայի մեջ ներկայացրել եմ այն ամերիկացի, ինչ ապացուցում է Ալեն Սիմոնյանի ներգրավվածությունը։ Ես իմ հաստական տվյալների մեջ հիմք եմ ընդունել իրենց հարցազրույցները, իրենց գործողությունները։ Ես հասկանում եմ, որ դրա մասին հաճախ ասել, ես հասկանում եմ, որ իրենք ուզում են իրենց կյանքից ջնջեն այդ բոլոր դրվագները, բայց չի ջնջվել։ Իրենք 2018 թվականի իշխանազարդում են իրականացրել, խոսքի ատելության, քաղաքականության մեջ անհանդուրժողականության և հայհոյանքի ներդրողը իրենք են, և այսօրվա Հայաստանի դժբախտությունները ամբողջությամբ այդ պատճառը հետևանքային կանգնում։ 6 տարի ողբերգություններ, իրենց գալու առաջնորդությունը, մի տարբերությամբ 2018-ին կենթանի մարդկանց դակաղներ էին պարացնում, 2020 թվականից հետո արդեն ոսկորների վրա էին պարում։